Պրեմիերիս միմարդուա ռեկտորսադը կանցլերովիս կանդիդաց դես ակարդոլոս խադեսխով ունիվերսիտետը բիս ստուդենտ թա սոլիդարովը թպիլիսի սախելումցիպո ունիվերսիտետի ստուդենտուր մոծրավոբաս, ռավիտարեբա ունիվերսիտետի Մակա մարդլաս տավդապիրովալը դավից է բոլոզգան ութարվուլի մոլենը բիցուր համդեն մեծ ութիսցին էրտետմը սա ինպորմացիո սահագենտոմ գավրցել է ինպորմացիարում գիյորգի գապրինդաշուլան մոգսնեն սակութարի կանդիդատուրատ դեկանատիս ձևրեպտան դա գանցխադեպաս, սպեցալուր գանցխադեպաս, խոլ դամի շեմ դե գաղորձելեպս։ Հաչ եխեպաս ստուդենտեպս ռոտեսաց մատ գայգես ես ինպորմացիա, թավդապիրուելատ մատ գանեցխադեսրում ամի ինպորմացիաս Արա օպիցիալում ծնոբա, ակշեքրեբիլի ադամիանեբի էլոդեբիան թեսեուս իարի սամսախուրիտան օպիցիալուրատ կապրինդաշումս կանդիդատրուս մոխսնի շեսախեպ ինպորմացիս դադաստորեմաս։ Կանխիլուակ ագրձել դեպա շեմ դեկ ռասուապ Իկնեպամ շջելովա ռահունդա գավակ էտոտ չեմ եչ, արդավիշ։ Չվենի պրոտեստի արիս ռադիկալուրի խասիատիս, ռատգանաց թավատ գիյորգի գապրինդաշույլիս պերսոնա, արիս էրտի միշունելոննած ոդիոզուրի, դա չվեն արդավուշ ունիվերսիտետիս մարդվելովաշի իսեմ մովիտն է կլանեբի, իխոս էգրեցուտեպուլի ոդերումի սիստեմեբի, դա ունիվերսիտետիս կանցլերիս ծարսուղզ է, դա ախլանդել զէ, դա իմեդիան մմավոզ է եսեսի արիքնեբա, իխոս ծալիան բեուրի, լեգիտիմուրի կիտխվա Հաչեղ է բակցիասադա մոմիտինգ է ստուդենտ էպ, սիսինի ամդրոյուսատույս պիրուվել կորպուսի սերտեր դարբաշի, ասմետ խութմետ է դարբաշի արյան շեկրեբիլեբի, ակոյի մկոպեբիան իլիաս սախենցիպո ունիվերստետի ստուդենտ էբի, ռոմլեպից մատ դումիլի մեդիաստան գիյորգի գապրինդաշումը սակութար ուպլեպեպս է սավուբրիտ դարգույա։ Դպիլսի սախմցիպո ունիվերսիտետիս կանցլերովիս կանիդատմա սակութարի պոզիցիամ կապիոտ դա ապիկ սիրադատքարոմ։ Կանիդատ դադաստուրդեպա, դա մասեքնեպա, շեսաբամիսի սամարդլեբրույու կալիվիկացիա, ռոմլիս մի խետույթաց, մեր վար մոզալադև, ձալադոպդի վինբեզի, ան խել սվապ վադան ան վիկավի պարավդի ռայի մեսախիս դանաշահուլց, առատու Գյորգի գապրինդաշուլ սակութարի կանիդատուրիս մոխսնա պրեմիերմը սագանգեբո գանցխադեպի թուրչիա։ Միզեզատ գյորգի կերիկաշումա, ախալգազրդեպ շորիս դա պիրիս պիրեպիս թավիդան ացիլեպիս սուրուլի դա ասախելա։ Գյորգի գապրինդաշուլիս կանդիդատուրաս ուջերեմ խարս, դա ասև է թյութոն գյորգի գապրինդաշուլս գայիտուալի սինոս արսեպուլի սիտուացիա, դա իմիսատույսրոմ թավիդան իկնաս ացիլեպուլի ռայի մեսախիս դապերիս պիրեպատ ու էսկալացիա ստուդենտեպ շորիս, ախալգազրդեպ շորիս, մողսնա սակութարի կանդիդատուրա արջեն է բիդան։ Ստուդենտեպի պրեմիերիս ամմուծոդեպս կմաղոպիլեպի շեղթունը։ Պրեմիեր մինիստրմա գաղակետա ձալիան կոնստրուկցիուլի պասուխից գեպլովիտ գամպիրոբեպուլի, թան միմտևրումի գանցխադեպա ռիսույսաց մատլովաս ուեղումնեպիտ, մագրամ ես արնիշնավուս իմասրոմ, չույն ոդերի սակիտխս ունիվերստե� ունիվերստեջի հասարջոնը պրոցետուրը ամիս սուլ իմ զավով արձևով դրատկվանում դա ամած գալվախործի է, լիտ խոլով։ Համոսավալի արիս խոլոտ էրթի, մոգմետևա կանոնիսնեց ազդեպիս պարգլեպշիս, խոակզա արարիս։ Պելիսի սախմցիպո ունիվերսիտետի գանվիտարեպում մովլենևս պրեմիերթան էրտատ գանատլեպիս մինիստրից գամո եխմավորա։ Միսի մի մերտույսմ տավարի ադրեսատի ունիվերսիտետիս ռեկտորի իղո։ Պերոդրգշիս պրոցեսը բերած ունիվերսիտետի մի մդինարովս,
თავიდან ბოლომდე თვალყურს ვადევნებთ და მაქვს მუდმივი კომუნიკაცია უნივერსიტეტის რექტორთანაც. Ხრის ფარგლებშიც არაერთხელ მე მას ასე ვთქვათ, დაუდასტურე ჩემი შეშფოთება და აღშფოთება ამ პროცესებთან დაკავშირებით, იმიტომ რომ აბსოლუტურად მიუღებელია უნივერსიტეტში მსგავსი პროცესების წარმართვა. არის კონკრეტული შეკითხვები დასმული და ნამდვილად უნივერსიტეტის ადმინისტრაციის მართველობის და თვითონ რექტორის ფუნქცია, რომ ყველა პრობლემები მოაგვარონ. ვითარების გართულების მიუხედავად ლადო პაპავა თანამდებობის დატოვებას არაპირებს. ჟურნალისტებთან საუბრისას უნივერსიტეტის რექტორმა განაცხადა, რომ შექმნილ სიტუაციაში უნივერსიტეტს მართველის გარეშე არ დატოვებს. დღეს თბილისის სახელმწიფო უნივერსიტეტს ჯერ რესპუბლიკელი დავით ბერძენიშვილი სტუმრობდა, რომელმაც სტუდენტებს სოლიდარობა გამოუცხადა, შემდეგ კი პრეზიდენტის მრჩეველი კახა კოჟორიძე. სტუდენტებმა ბერძენიშვილის მხარდაჭერაზე უარი იმიზეზით უთხრეს, რომ არ სურდათ მათ პროტესტს პოლიტიკური ხასიათი მიეღო. როდესაც ბატონი გიორგი მარგველაშვილი გახდა საქართველოს პრეზიდენტი, მან მაშინვე გააუქმა პრეზიდენტის ადმინისტრაციაში ODR-ის, ეგრეთ წოდებული ODR-ის ინსტიტუტი. და თუ პრეზიდენტის ადმინისტრაციაში არ უნდა იყოს მსგავსი ინსტიტუტი, უნივერსიტეტში ესეთი რამ არის აბსოლუტური ანაქრონიზმი და სიტყვა თავისუფლება თუ სადმე უნდა რეალიზდეს მთელი თავისი შინაარსი და დატვირთვის პირველში უნდა იყოს უნივერსიტეტი. პროცესების პარალელურად თბილისის სახელმწიფო უნივერსიტეტში აქცია მთელი დღის განმავლობაში მიმდინარეობდა. თავისუფლება უნივერსიტეტს. ამ შეძახილებით საპროტესტო აქციას ილიას უნივერსიტეტის სტუდენტები შეუერთდნენ. მხარდასაჭერი აქცია გაიმართა ბათუმშიც.